Ռոզադավթյանը Instagram-յան իր էջում լուսանկարներ է տեղադրել, որոնցից գրել է. Որքան դատարկ կլիներ իմ կյանքը առանց ձեզ։ Չգիտեմ ինչպես կդասավորվի հետագա իրադարձությունները կյանքիս, գուցե վերջին անգամներ, գուցե անելիք ճանապարհ դեռևս ունեմ այս ոլորտում, բայց երկու դեպքում էլ ես ինձ երջանիկ կհամարեմ։ Ունենալ ձեզանից յուրաքանչյուրի մի մասնիկը իմ կյանքում ձեռք բերում է, եթե ոչ մեծագույն նվեր։ Սեր եմ խոստովանում յուրաքանչյուրիդ, անսահման մեծ ու անփոխարինելի սեր մարդիկ։ Եվ որպես վերջաբան հույս ունենք, որ Դիանա Գրիգորյանը և մեր անձնակազմը կարողացավ ձեր կերտած աշխարհների կույր հատվածներին սիրո, բարության և մեծ հույսի լույս սփռել։ Վերջ։